Արևիկ բուժմեավորում այս պահին ընդունվել են 9 հիվանդ, որոնցից 6-ը միջին ծանրության, գնահատում է միջին ծանրության այս պահի դրությամբ, մարմնի տարբեր մասերի մեկորային վնասվածքներով, 9 հիվանդից 3-ը գտնվում է ծանր վիճակում, որոնցից 1-ը ներկա պահին գտնվում է վիրահատարանում և վիրահատվում է ներքին արոնահոսություն ախտորոշմամբ, դեռևս չգիտենք պատճառը, 1 երեխա արդեն վիրահատվել է կրծքավանդակի թափանցող բեկորային վնասվածքով, կատարել է կրծքավանդակի դրենավորում, և 1 երեխա ծանր գանգողային վնասվածքով ներկայումս պատրաստվում է վիրահատության։ Մի ժամը կես առաջալար, ոզարը պխչցնեմ պայնը պատվալը, մաշինավ ես սմլալեր ու թորոս կնայդես։ Կնայդես էլա վիրավորվալ են ապալիցեմը, թորոս էլ են աստա, վիրահատում են։ Սեստաղը վիրահատով մի կինս է դաղը վիրահատով։ Մենք դուրս ենք եկեք յուղից, դուրս մի ծառի տակ նստել ենք, որպեսզի երկարակոսնեն հանդարտվի կարանանք, դուցքանք այդ պահին խփել են, ընկել է մեքենա երեխեքի առաջը, տենց սաղ վիրավորվել են, դաժե երևի զոհերել ունենք բնակչության կողմից։ Նույն ձև էլի սաղս մի տեղ ենք, լակրակոցուս մեր աշկեն առաշն է ենգել, իրեք խոխած վիրավոր մեկն է ռուսներին կողք են տես շտով, կերակրումում, հիմա նոր խաբարչում, լավա լավ չի գյումչ, հել կարում չում խոս։ Քիչ առաջ եմ վերադարձել հանրապետական բժշկական կենտրոնից, որտեղ իմ ներկայությամբ արձանագրվել է առնվազն 50 անձանց մուտքը հիվանդանոց, այդ թվում նաև կոնկրետ տեղում 15 քաղաքացիական անձանց մասին է խոսքը։ Ընդհանուր առմամբ այս պայդրության մեր հավաքագրած տեղեկատվության համաձայն շուրջ 23 քաղաքացիական անձինք ստացել են տարբեր աստիճանի վիրավորումներ, որոնց մեջ նաև 8 երեխաներ։ Ունենք նաև 2 զոհ քաղաքացիական անձանց շրջանում, որոնցից 1-ը երեխա։ Վնասներ է կրել նաև քաղաքացիական օբյեկտները, բնակելի շենքեր, կենսական նշանակության ենթակառուցվածքներ։ Սա նաև միջազգային հանրության այս 9 ամիսների ընթացքում ցուցաբերած անգործության, անհասցե հայտարությունների, անկարողության հետևանքն է, որ հետևանքով Ադրբեջանը այսօր գործում է անպատիժ։